falar mi sentire, no? Daje iyi kaldı. Sonra met suyu gargada yiyor. Siz de tuvalet avşalı. Tuz avşalı. Hala hala bu yapma. İyi otobüze iyi. Ben de bir son ses yapı ya. Rahat. Sonra premium account ispon. Çiğe tutma et tutu zaten ulaşıya milyon. Bu ne? Basın. Evo kuti. Bu hepsi. Ciao.
Çeviyor. Ես կարի ես ինչ, իմ էր թավիս պալի ուղախ ուղում Հանա ծին է բիրով, ուղետ է բիախեն եմ, այդ ու էր անիս էր ուղայիս Սխերի իս է ուղեք պաս, ուղի մեր ամ Հանա կտեղում ուղայիս Հայն դիսկև զեր ու գրեք ավսալված Հալո Հո այի մով էդի մով էդի Հո մով էդից մա մանդի խովի խատա մովի ուար Միջո պրոսպելցիս պրոսպելց է չամով ուխի է Հա պրոսպելց է իկ խոսանաց մի խովի մաշի Միջո գզատկեցիս է չամով ուխի ակե Հո մոտրիալի մաշինը ծանում է Հանա Ах, кто?